Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածյան վճարակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հեռանկարի տաղավարումը Իմխայել Խմբակցության ղեկավար ազգային ժողովի Լիլիթ Մակունցը, շնորհակալություն Լիլիթ, նախ երևի ձեր և գործադիրի հանդիպումների մասին, այսօր տեղի ունեցավ նաև ֆինանսների նախարարի հետ հանդիպումը, նաև ՊԵԿ-ի նախագահի հետ եք հանդիպել, ձեր գործընկերներ արտգործնախարարի հետ հանդիպել, այս վերջին հանդիպումը երկար տևեց, ինչին էր նվիրված։ Շնորհակալություն նախ հրավիրելու համար։ Ֆինանսների նախարարի հետ հանդիպումը նվիրված էր երկու թեմայի՝ պարգևավաճառներին էր առնչվում, ինչպես նաև հարկային օրենսգրքի փոփոխություններին, և քննարկման հիմնական մասը նվիրված է եղել հենց երկրորդ հատվածին։ Եվ արդեն վերջնական ձեր վերաբերմունքը, չգիտեմ, գաղափարախոսությանը հարկային օրենսգրքի փոփոխության արդեն ձևավորվել է, թե չէ։ Այս պահին դեռ վերջնական վերաբերմունք չկա, բազմաշերտ և բազմավեկտոր քննարկվել է հարցը, պատգամավորներն ունեին բավականին շատ հարցադրումներ, որոնք հիմնված են եղել որոշակի ուսումնասիրությունների վրա, և մինչ կունենանք որոշակի դիրքորոշում հարկային օրենսգրքի հետ կապված, կարծում եմ, որ առաջիկայում կունենանք նաև դրընբաց քննարկում հենց ֆինանսների նախարարության հետ, որտեղ կհրավիրենք նաև քաղաքացիական հասարակությունից, քաղաքացիական սեկտորից ներկայացուցիչներին։ Այսինքն լսումներ, այո, լսումներ կլինեն այս թեմայով։ Այո, այո, հենց այս թեմայով կլինեն լսումներ, ինչու ենք կարևորում հենց հարկային օրենսգրքի լսումների հարցը, որովհետև այն օրակարգը, քաղաքական օրակարգը, որն ունի այսօր խորհրդարանական մեծամասնությունը, նաև գործադիրը տնտեսական ռեֆորմների առումով, այս կտրվածքով հարկային օրենսգրքի փոփոխությունները և փաթեթը, որը ներկայացվելու է կամ ընդունվելու է, առանցքային է լինելու։ Լավ, դեռ մի կողմ թողնենք, քանի որ դեռ հնարավորություն կունենանք երևի դրա մասին խոսելու, և պարգևավաճառների ամենափողոցում քննարկվող, ամենաքննարկվող թեման է։ Դուք արդյոք համաձայն չեք, որ այս հարցում նախորդ տարիների իներցիայով գնալը սխալ էր։ Համաձայն եմ, որ որոշակի թերացում կա, առաջին հերթին մասնավորապես ինքնապարգևատրումների հետ կապված։ Այն խնդիրները, որը բարձրաձայնվեցին այս ընթացքում, թե մամուլի կողմից, քաղաքացիական հասարակության կողմից, առանձին անհատների կողմից, մենք դիտարկել ենք այն որպես խնդիր, գիտակցում ենք, որ կա այդտեղ խնդիր, բայց կուզեմ, որպեսզի մենք հարցին վերաբերենք բազմաշերտա, բազմակողմանի, և մեր մոտեցումը և որոշումը, որ ի վերջո կկայացնենք, լուծումը, որին կհանգենք, լինելու է հենց այդ տեսանկյունից։ Առաջին հերթին մեզ համար կարևոր է իհարկե սոցիալական արդարությունը, և մեր որոշումները պետք է հիմնված լինեն դրա վրա։ Բայց մյուս կողմից կարևոր է նաև չվերացնել պարգևավճարների ինստիտուտը, որովհետև այն կարևոր է մոտիվացիայի, խրախուսման և լավագույն բարձրորակ կադրերին, մասնագետներին պահելու առումով, բայց միևնույն ժամանակ պարգևավճարների համակարգը պետք է ունենա հստակ չափորոշիչներ, գնահատման մեխանիզմ, թե ինչու ենք մենք այս չափով կամ այն չափով պարգևատրում հատկացնում։ Պետք է ունենա ներքին և վերին շեմ հստակ, որպեսզի այնպես չստացվի, որ մենք ունենանք աստղաբաշխական պարգևատրումների իսկապես։ Օրենքով միջայլոց կարելի է տարին երկու անգամ պարգևատրել և ամսական աշխատավարձի չափով ոչ ավելի, 3-4 միլիոնով չի կարելի պարգևատրել ոչ մեկ։ Գիտեք, խնդիրը հենց այդ է, որովհետև այս ընթացքում մենք պարզեցինք շատ ավելի լուրջ խորքային խնդիր նաև չափերի առումով։ Խնդիրն այն է, որ պարգևատրումները կարող են կատարվել, և օրենքը չի սահմանափակում այդ առումով, կարող են լինել հայեցողական կերպով, այսինքն գործատուն ինքն է որոշում, ում
ինչ չափով եւ ինչ հաճախականությամբ պարգեւատրումն է տրամադրի։ Ամբողջ խնդիրը հենց այ է, ոչ միայն գումարի չափի առումով, այլ պատկերացրեք, գործատուն իր հայեցողությամբ որոշում է այս ինչ աշխատողին պարգեւատրել, որը վտանգավոր է այն առումով, որ փաստորեն այդ գործատուն, այդ աշխատողը դառնում է աշխատակիցը, դառնում է, այսպես ասած, ճակերտավոր գերին եւ կատարում է իր որոշումները, իր աշխատանքը բխում են ոչ թե պրոֆեսիոնալիզմից, այլ գործատուի այդ օրական, այսպես ասած, օրակարգից։ Այսինքն չափանիշներ են պետք, կարճ ասած։ Իհարկե, իհարկե պետք են չափանիշներ։ Ես առաջարկում եմ Լիլիթ այս թեմային, այսինքն այս ձեր հանդիպմանը ֆինանսների նախարարի հետ, մենք դրա վերաբերյալ ունենք ռեպորտաժ, դիտենք այդ ռեպորտաժը, որից հետո մենք կշարունակենք մեր զրույցը։ Սիրով։ Ֆինանսների նախարարի ճամփան լրագրողները հենց սկզբում նիստին շտապելիս են փակում։ Թե ինչ օրակարգով է Ատոմ Ջանջուղազյանը եկել Իմ քայլը խմբակցության այդ հանդիպման, մանրամասնել հրաժարվում է, ասում են նիստը դռնփակ է, իսկ դա նշանակում է, որ մանրամասնել չի կարող։ Մանրամասնում են լրագրողները, օրակարգում հարկային օրենսգրքում նախաձեռնվող փոփոխություններն ու պարգևավճարների հարցերն են։ Հարցը, սակայն, որ առաջինը լրագրողները տվեցին, կառավարության ծրագրին էր վերաբերում։ Դիտողություններ կան, որ ծրագրում հստակ թվեր ու ցուցանիշներ չկան։ Չկա պահանջներ սահմանված ներկայացվող ծրագրին, հետևաբար որևէ կառավարություն ինքն է որոշում, թե ծրագիրն ինչպիսին պետք է լինի, ինչը պետք է շեշտադրվի եւ ինչ չափով, եւ որ արդյոք կարևոր է որևէ թվային ցուցանիշի օրինակ արտացոլումը ծրագրում, թե ավելի կարևոր է քաղաքականության ուղղության հրճակումը եւ ըստ դրա նաեւ ձգտումը այդ հնարավոր առավելագույն ցուցանիշին հասնելը, որը միգուցե ծրագրի ներկայացման փուլում այդքան էլ միանշանակ չի, որ կանխատեսելի կամ հաշվարկելի է։ Ինչ վերաբերում է աղբուկանաց պարգևավճարներին, ֆինանսների նախարարությունում պարգևավճարները մոտ $500,000 են կազմել։ Ջանջուղազյանի խոսքով նախարարության աշխատակիցները 2018 թվականին ստացել են այնքան պարգևավճար, որքան նախատեսված է եղել պետական բյուջեով։ Պարգևավճարների ֆոնդից ավելի չի վճարվել։ 2018 թվականին եղել է ամբողջ աշխատավարձի ֆոնդի 10% գումարած 30%, 10%-ը քաղաքացիական ծառայողների համար օրենքով նախատեսված չափն է, 30%-ն էլ եղել է նախատեսված պարգևատրման որպես առանձին ֆոնդ, եւ դա օրենքով է նախատեսված։ Ջանջուղազյանը հանդիպմանը շտապեց խոստումով, որ ավելին կխոսի նիստից հետո, իսկ նիստը փակ դռների հետևում տևեց անսպասելի երկար։ Լրագրողները ստիպված էին ավելի քան 4 ժամ սպասել։ Ի վերջո ֆինանսների նախարարը դուրս եկավ, վերահաստատեց, քննարկել են հարկային օրենսգրքի փոփոխություններն ու պարգևավճարները։ Ասաց, պատգամավորները պարգևատրումների հարցով ոչ թե անհանգստություն ունեին, այլ ավելի շատ մտահոգություն։ Խոսելով պարգևատրումների ինստիտուտի փոփոխության անհրաժեշտության մասին, ընդգծեց 2019 թվի բյուջեի մասին օրենքում պարգևավճարներն արդեն սահմանված են աշխատավարձի ֆոնդի 30%-ի չափով։ Այժմ չափորոշիչներ են մտածում, թե այդ բյուջեի շրջանակներում պարգևատրումներն ինչ համակարգով պետք է իրականացնեն։ Ըստ ֆինանսների նախարարի, վերացնելու են պետական կառույցների արտաբյուջեները, բայց սա գործելու է մյուս տարվա հունվարից։ Այս փոփոխության համար այժմ օրենսդրական փաթեթ է մշակվում։ Մի ուրիշ բան էլ կա, կարգավորում էլ կա, որը կա այս տարվա բյուջեի մասին օրենքում, ըստ դրա կարող է կառավարությունը օպտիմալացման արդյունքում ազատված միջոցները օգտագործել նաև խրախուսման նպատակով։ Ինչ վերաբերում է ինքնապարգևատրումներին, նախարարն ասաց, դա սահմանված է աշխատանքային օրենսգրքով եւ գործող նորմ է, բայց կարծում է, որ կդրվի ինչ-որ միջակայք որևէ պաշտոնի համար, որ այդ միջակայքում լինեն պարգևավճարները։ Տարեվերջին ինչպես գնահատեցիք դուք ձեր աշխատանքը, որ ինքներդ ձեզ $10,000 պարգևատրեցիք, հարց է հնչում։ $10,000-ը միայն պարգևավճարները չի ներառում, նախ պարզաբանեց Ջանջուղազյանը։ 2017-ի եւ 18-ի իմ վարձատրությունները իրարից տարբերվել են 10%-ով ընդամենը։ Էլիպտի ասեք ընդամենը, այո, ընդամենը 10%-ով։ Ես այն ժամանակ էլ ասեցի, հիմա էլ եմ ասում, գնահատում եմ, որ առնվազն 10%-ով իմ պատասխանատվությունը ավելացել է։ Կարող եք չհամաձայնվել դրա հետ, բայց 2017 թվին ես հաստատ ամենակիչը 10% պակաս պատասխանատվություն եմ ունեցել։ Իմ քայլը խմբակցությունում կարծում եմ պարգևավճարների հարցում ունենք համակարգային փոփոխության կարիք։ Նախարարին այս հանդիպմանն առաջարկել են պարգևատրումների վերին շեմ սահմանել, ինչին ֆինանսների նախարարն իր նկատառումներն է ունեցել։ Կա արտաբյուջե, որի որոշակի տոկոսը կարող է որպես պարգևավճար բաժանվել, ու դրա մեջ համամասնությունը արդեն ինքը խիստ սուբյեկտիվ գործոն է, ու ստացվում է, որ գերատեսչության ղեկավարը ինքը կարող է ում հետ ինքը լավ հարաբերություն ունի, պարզապես նրան ավելի շատ վճարել։ Ինքը, այո, դա նաև կոռուպցիոն ռիսկ է ենթադրում,
բայց այդ լուծումը ճիշտ գտնելու համար պետք է մենք մեխանիզմը այնպես մշակենք, որ ոչ մարդկանց մոտիվացիան թուլանա դրանից, ոչ ընդհանուր տրամաբանությունը խախտվի։ Հարկային օրենս գրքի փոփոխությունների վերաբերյալ հարց ևս բարձրացվել է, մասնավորապես հաշվապահների խորհրդատվական ծառայությունների հարկման ռեժիմի մասին։ Թունյանի խոսքով դրանք շրջանառության հարկից պետք է անցնեն ավելացված արժեքի հարկի, կապված միկրոբիզնեսի հետ։ Ասում է կառավարության ընդհանուր որոշումն այնպիսին է, որ այս պահին լուծում են հարկային օրենսգրքի ոչ թե գլոբալ, այլ կարճաժամկետ խնդիրները։ Դրանից հետո արդեն կլինեն ավելի խորքային փոփոխություններ։ Ջանջուղազյանն էլ վստահ է, քննարկման արդյունքում կգան փոխզիջումների ու արդյունքում կունենան ճիշտ լուծում։ Մենք համոզված ենք, որ պետք է մշտապես առաջնորդվել այն տրամաբանությամբ, որ փոքրամասնության շահը պետք է ստորադասվի մեծամասնության շահին։ Հետևաբար, եթե մենք հիմա առանձին վերցրած մասնագիտական ինչ-որ խմբի հարց սկսենք քննարկել և դրա վրա կառուցենք այդ ամբողջ տրամաբանությունը, իր մեջ ռիսկ է պարունակում, որ մենք այդ ընթացքում կվնասենք մեկ ուրիշ մասնագիտական խմբի։ Վերջում նախարարն ավելացրեց, կառավարության նպատակն է հավասարակշռել բոլորի շահերը և հասնել ճիշտ լուծումների։ Վահագն Հակոբյան, Եսայ Պետրոսյան, Հորիզոն։ Ես շարունակում եմ զրույցը ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցի հետ։ Պարգևավճարների մասին կարծես թե ամեն ինչ ասվեց և Բաբկեն Թունյանն էլ մի քանի պարզաբանում տվեց, միայն մի հարց մնաց։ Դրանք պետք է գաղտնի պահվեն, որովհետև սկզբից ասում են անձնական տվյալը չի կարելի հրապարակել, թե դրանք պետք է հրապարակվեն։ Մենք կողմնակից ենք, որպեսզի հատկապես բարձրաստիճան պաշտոնյաները, մենք ասելով նկատի ունենք խմբակցությունը, քննարկել ենք խմբակցությունը այս հարցը, որ բարձրաստիճան պաշտոնյաները հատկապես իրենց աշխատավարձների, պարգևավճարների հետ կապված դրսևորեն այսպես ասած թափանցիկ մոտեցում և դրանք կարծում ենք պետք է լինեն բաց հասարակության համար։ Ի դեպ, ուզում եմ տեղեկացնել, որ այս քննարկումների ընթացքում դեռևս որտեվ վերջնական չէ, դեռ չենք ամփոփել ինչի ենք հանգել, բայց արդեն իսկ ընթացքում թե կառավարությունը ձեռնարկում է քայլեր, նաև վարչապետն է հնչեցրել, թե ինչ քայլեր են ձեռնարկվում, օրինակ ՊԵԿ-ի պարգևավճարների ֆոնդը 50%-ով կրճատելու հետ կապված, և մենք էլ մեր հերթին խմբակցությունում արդեն նախաձեռնվում է օրենսդրական որոշակի փաթեթ ներկայացնել։ Նախարարները համենայնպես երեքը առանց խնդիրների եկան խմբակցությունների հետ հանդիպելու։ Արդյոք նույն խանդավառությամբ կգան ԱԱՁ ղեկավարը, եթե դուք կանչեք ոստիկանապետը կամ հատուկ քնչական ծառայության պետը, թե այդտեղ խնդիրներ կարող ունենաք։ Նախ յուրաքանչյուր գերատեսչության ղեկավարին հրավիրելիս քննարկման իհարկե պետք է լինի օրակարգ և թե ինչ օրակարգով ենք իրենց հրավիրում, ինչպես մյուսների դեպքում ենք արել։ Դեռ չենք հանդիպել որևէ դժկամության և գերատեսչությունների ղեկավարները եկել են շատ բաց ու սիրով քննարկել են բոլոր հարցերը։ Կարծում եմ խնդիր չի առաջանա նաև մյուս դեպքում, իհարկե այդ գերատեսչությունների ղեկավարների իրավունքն է չմասնակցել քննարկմանը, որին մենք առաջարկում ենք ներկա լինել։ Այսինքն նրանք պարտավոր չեն մասնակցել։ Ոչ, պարտավոր չեն այս ձևաչափով մասնակցել քննարկման։ Խոսքը բոլոր նախարարների մասին է, թե իմ նշած այդ ուժային, այսպես ասած։ Խոսքը բոլոր գործադիրի մասին է իրականում, որևէ նախարար պարտավորված չէ այդ ձևաչափով պարտադիր կերպով ներկա լինել, իրենց իրավունքն է հրաժարվել։ Առաջնահերթությունները սկզբից շատ էր քննարկվում օպտիմալացումը կառավարության, բայց պարզվեց, որ ավելի առաջնահերթ է կառավարության ծրագիրը, որովհետև ամսի 9-ին կարծես թե ձեզ պետք է ներկայացնի կառավարությունը։ Քննադատությունը հնչում տարբեր, արդեն քանի որ հրապարակվել է, քննադատությունը հնչում տարբեր կողմերից, տարբեր տեսանկյուններից և մասնավորապես ասվում է, որ այստեղ չկա պետական համակարգի բարեփոխման ինչ-որ տեսլական կամ ինչ-որ ծրագիր։ Խմբակցությունում սկսել են ուսումնասիրությունը սկսվել է կառավարության ծրագրի, բայց դեռ չենք քննարկել այն, այնպես որ այն ինչ ես հիմա ներկայացնեմ, դա իմ անձնական տեսակետն է, որպես պատգամավորի։ Իմ գնահատմամբ ծրագիրը բավականին լավն է, այն հայեցակարգային ծրագիր է, որտեղ դրված է հստակ նշաձող և այդ նշաձողը բավականին բարձր է։ Ինձ համար սա քանակական թե որակական նշաձող։
որակական նշաձող, որակական նշաձող է։ Ինչ վերաբերում է քանակականին, հասկանում եմ իհարկե ինչ նկատի ունեք, թվային ցուցանիշների հետ կապված։ Գիտեք, ծրագիրը ընդհանուր տեսլական է եւ այն ուղենիշներն են, որով մենք ուզում ենք հասնել, չգիտեմ, 5 տարվա ընթացքում ինչ արդյունքի ենք ուզում հասնել։ Թե ինչպիսի ճանապարհով, ինչ քայլերով, իհարկե օրենսդիրը իր հերթին եւ գործադիրը իր հերթին իրականացնելու է այդ քայլերը եւ իրենք ունենալու են ճանապարհային քարտեզը։ Ինչպես որ ծրագիրը իհարկե միտված չէ մանրամասն ներկայացնել այդ քայլերը։ Իսկ կարծում եք արդյոք, որ պետք է ծրագրում գրվի, չգիտեմ, փոխել սահմանադրությունը, փոխել օրենքները, սահմանադրական օրենքները, որպեսզի ավելի հավասարակշիռ լինի գործադիրն ու օրենսդիրը, թե դա կառավարության ծրագրի հարց չի։ Այնինչ նշված է ծրագրում, ինձ համար որպես պատգամավորի լրիվ ընդունելի եւ որպես քաղաքացու, բայց այն օրակարգը, որը ընթացքում մեզ համար հրատապ կլինի եւ կդառնա առաջնահերթ ու կարեւոր, իհարկե մենք դա կարող ենք սահմանել առանց ծրագրում նշված լինելու։ Օրինակ, կուսակցությունների մասին օրենքի հետ կապված որևէ բան նշված չի, բայց դա չի նշանակում, որ օրենսդիր մարմինը չի կարող եւ չի նախաձեռնելու նման օրակարգ։ Ես մեջբերում անեմ, հա, այս նախագծից կառավարության տնտեսական քաղաքականության հիմքում լինելու է արտահանումը, զբաղվածության ընդլայնումը, աշխատանքի քաջալերմանը, միտված ներդրումային քաղաքականությունը։ Արդյունքում տնտեսության կառուցվածքը պետք է էականորեն փոխվի, բարձր տեխնոլոգիաների արդյունաբերությունը պետք է դառնա տնտեսության լոկոմոտիվը։ Ես դուք կարող եք չհավատաք, բայց ես այդպիսի նախադասություններ կարդացել եմ սկսած մոտավորապես Տիգրան Սարգսյանի կառավարության ծրագրից, այսինքն ասել, որ շատ օրիգինալ առաջարկներ կարծեմ չեմ կարող։ Իմ արձագանքը ձեր ասացին եւ մեջբերմանը կարող է լինել, որ սա նշաձող է եւ սա մեր նշաձողն է։ Այդ մեջբերումը, մեջբերման հատվածը։ Ահա, այսինքն եթե դա գրված է, այդպես էլ կլինի։ Մենք առավելագույնը պետք է անենք, առավելագույն հնարավորը, որպեսզի հասնենք հենց դրան։ Գիտեք, թվերը մի կողմից իհարկե կարևոր են եւ մենք կարող ենք, այսինքն կառավարությունը, ես վստահ եմ, որ նիստի ժամանակ, ազգային ժողովի նիստի ժամանակ նաեւ կպատասխանի հարցադրումներին եւ թե ինչու հստակ թվեր, շատ ավելի շատ թվեր ցուցանիշներ ներառված չեն ծրագրում, բայց դա մյուս կողմից նաեւ նշանակում է, որ իմ դիտարկմամբ, իմ գնահատմամբ նշանակում է, որ առավելագույն հնարավորը պետք է արվի հասնելու համար։ Հնայի աճը այնուամենայնիվ թիվ կա, հնայի աճը 5% առանձնապես ամբիցիոզ չի։ Կարող ենք ձգտել ավելին, դա չի սահմանափակում ես։ Եթե տնտեսական վիճակը կտրուկ չբարելավվի, մենք չգիտեմ, մեր մենտալիտետն է ժողովրդական, թե ինչ, մենք սիրում ենք բողոքել, միջին վիճակագրական Հայաստանցին սիրում է բողոքել և բողոքել իշխանությունը։ Եթե տնտեսական իրավիճակը չլավանա, դու կարող ես ներկայացնել այն բացատրությունները, թե մենք ծանր ժառանգություն ենք ստացել կամ, չգիտեմ, ՀՀԿ-ն մեզ խանգարում է։ Ոչ։ Ոչ, իմ պատասխանն է ոչ, որովհետև անկախ նրանից խնդիրների պատճառը որտեղ է, անկախ նրանից հիմքը որտեղ է, մենք այսօր թե օրենսդիր եւ թե գործադիր մարմինը այսօր պատասխանատու է եւ կրողն է բոլոր խնդիրներին եւ այդ մեջբերումները կարող են իհարկե երբեմն տարբեր կերպ սենտիմենտալ հնչեցվել, բայց դա որևէ նշանակություն չունի, որովհետեւ մենք ենք պատասխանատուն եւ այս գիտակցումով մոտենում ենք ցանկացած հարցին եւ այն իրականում այն քննարկումները, որոնք տեղի են ունենում գործադիրի հետ եւ բարբերաբար շարունակվելու են, դա մեր գործելավոչն է եւ աշխատանքային մշակույթն է նոր, հենց դրան է միտված, որովհետեւ այո, գիտակցում ենք, որ անկախ ամեն ինչից մենք պատասխանատու ենք։ Պատվիրակությունների կազմը այսպիսի հարց էր քննարկվում եւ ես կարդացի նաեւ ձեր գործընկերների, Լուսավոր Հայաստանի ներկայացուցիչների դժգոհությունները, որ բոլոր պատվիրակություններում չեն ներկայացված բոլոր խմբակցությունները, արդյոք դա հնարավոր էր անել եւ ինչու չարվեց։ Մի փոքր ավելի մանրամասն ներկայացնեմ ձեր հարցի պատասխանը։
Խնդիրը դրված հետեւյալը, այսինքն հստակ ձևավորված չէ ինչպիսի չափանիշով, ինչպիսի չափանիշով պետք է առաջնորդվենք, օրինակ պատվիրակություններում, ինչ խորհրդարանական եւ մեծ պատվիրակություններում կազմեր ներկայացնելու քվոտան։ Եվ մենք առաջնորդվել ենք համամասնության սկզբունքով, այնպես ինչպես վարվել ենք օրինակ ազգային ժողովի փոխոսնակի պարագայում։ Իհարկե, եղել են փող զիջումներ այդ առումով, նույնպես օրինակ ԵԽԽՎ-ի պատվիրակության հետ կապված եւ առանձին դեպքերում, երբ Իմքայելը խմբակցությունը իր համար սահմանված տեղերի հաշվին զիջումներ կատարել է, բայց սկզբունքը եղել է իհարկե համամասնությունը։ Ինչ վերաբերում է պատվիրակություններում ներկայացված լինել չլինելուն, ապա մի կողմից մենք մեզ համար կարևոր էր համամասնության սկզբունքը, մյուս կողմից մեր գործընկերների բարձրաձայնած հարցերի արդյունքում մենք որոշեցինք, որ եթե ընդդիմությունը գա կոնսենսուսի այս հարցով, որ բոլոր պատվիրակություններում ներկայացված լինեն ընդդիմություն ներկայացված լինի, մենք պատրաստ ենք գնալ փոխզիջման, այսինքն համամասնությունը պահում ենք այնպես, ինչպես կա, բայց մեր հաշվին, այսպես ասած, թե ՆԱՏՕ-ում, թե Սևծովյանում ներկայացված կլինեն երկու ընդդիմադիր ուժեր։ Այսինքն դա սկզբանից սահմանված չէր, պարտադիր չէր, որ լինեին նրանք։ Ոչ, պարտադիր չէր։ Կար այսպիսի իրավիճակ Սևծովյանում, ուրեմն Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության ներկայացիչներ, իսկ ՆԱՏՕ-ում Լուսավոր Հայաստանին։ Եվ առաջարկ կար, որպեսզի բոլոր տեղերում լիներ, եթե լինի կոնսենսուս։ Այդպիսի կոնսենսուս չեղավ ընդդիմության կողմից, և մենք որոշեցինք թողնել այնպես, ինչպես կա։ Կոնսենսուս, այսինքն նրանք, եթե դուք զիջեիք, նրանք պարտավոր էին կողմ քվեարկել ամբողջ փաթեթին։ Այսինքն դրա մասին է խոսքը։ Այսինքն մենք համամասնության առումով, թվային առումով, մյուս պատվիրակություններում որքան զիջում արել էինք, այդտեղ կանգ էինք առնում, բայց փոխարենը բոլոր պատվիրակություններում ունենում էինք թե Բարգավաճ Հայաստանից եւ թե Լուսավոր Հայաստանից ներկայացուցիչներ։ Այդ հարցում համաձայնություն չեղավ, որովհետեւ մեր ընդդիմադիր գործընկերները ցանկանում են, որպեսզի համամասնություն, այսինքն համամասնությունը մի փոքր ավելի խախտվի եւ ավել տեղեր ավելացվեն։ Համամասնություն ասելով, կա մի հատ բարդ բանաձև, որից ես անկեղծ ասեմ, բան չեմ հասկանում, դոնթի բանաձև։ Դրա մասին է խոսքը։ Ոչ, դոնթի բանաձևը այս պարագայում չկիրառվի։ Չի կիրառվի, հա։ Շատ լավ։ Կառավարության ուրեմն օպտիմալացում, որը կլինի հաջորդ երևի խնդիրներից մեկը, որտեղ օրինակ մշակույթի նախարար չունենք, չէ՞, մենք ունենք փոխնախարար, հա, ինչ նորմալ չի։ Ընդհանրապես դրան ո՞նց եք նայում, նաև որպես մշակույթի նախկին նախարար։ Որպես մշակույթի նախկին նախարար այն ժամանակ եւ հիմա էլ ինձ համար կարեւոր է, որ մշակույթի նախարարության բոլոր ոլորտային գործառույթները պահպանվեն, այդ թվում եւ հուշարձանների պահպանությունը, որպեսզի մնա հենց այս տիրույթում։ Մնա այդ տիրույթում, ոչ թե անցնի քաղաքաշինության։ Այո, մնա այդ տիրույթում եւ մենք ունենք հենց այդ պատկերը հիմա։ Այսինքն մշակույթի, այսինքն հուսով եմ, դեռ չգիտեմ հիմա կտեսնենք իհարկե կառուցվածքային, բայց կարծում եմ վերջին քննարկումների արդյունքում հենց այդպես էր։ Երբ ես գործադիրում էի դեռ։ Սա կարևոր է արձանագրել, որ մշակույթի նախարարության ոլորտային որևէ գործառույթ չի կրճատվում։ Հիմա մենք ասում ենք մշակույթի նախարարությունը եւ կրթության գիտության նախարարությունը, ինչպես նաեւ սպորտինը միավորվում են։ Եվ ունենում են բոլորը մեկ նախարար, այսինքն այնպես չի, որ նախարար չենք ունենում, մենք ունենում ենք իհարկե իրենց ոլորտային փոխնախարար պատասխանատուներով, մշակույթին իր գծով, կրթությունը եւ սպորտը իրենց գծով։ Ինձ համար կարևոր էր ոլորտային գործառույթների պահպանումը, որը մնացել է։ Փորձագետներից մեկը ասում է, մենք սկի նախարարին այդպես շատ դեպքերում չեն լսում եւ միշտ դիմում են վարչապետին բոլոր հարցերով։ Փոխնախարարին ինչի պիտի լսեն։ Գիտեք, այդ տիրույթում չեմ դիտարկում, կա փոխնախարար եւ կա նաեւ նախարար։ Ես չէի ուզի, որ մենք, այսինքն ճիշտ չի լինի դիտարկել, որ նախարար չկա։ Նախարար կա եւ այո, եւ մշակույթի, եւ կրթության, եւ սպորտի նախարար։ Պարզապես ներկայացված է մեկ անձով, այնպես որ նախարար կա, փոխնախարար էլ կա, բոլորը կան։ Մնացած փոփոխություններին դուք նայել եք, ասենք, չգիտեմ, գյուղատնտեսությունը մտնում է տարածքային կառավարման եւ այլն։ Մնացած փոփոխություններին ինչպես եք վերաբերվում։ Երբ ես գործադիրում եմ, այո, բոլորը մանրամասն այն ժամանակ քննարկել ենք, հիմնավորումները ներկայացվել են, թե ինչու
որոշ գերատեսչություններ, մյուս գերատեսչությունների կազմում են մտնում, բուրըն քննարկումներ են եղել, արդյունքը դեռ կտեսնենք, այսինքն որքան ավել փոփոխություններ է ենթարկվել, բայց ենթադրում են, որ 12 նախարարություն ի վերջո կպահպանվի 12-ը։ Քննադատները ինչ են ասում, ինչի հետ ես համաձայն չեմ ի դեպքում, ասում են, որ չլինի մշակույթի նախարարություն, մշակույթը ուրեմն կկործանվի, եթե չլինի Սփյուռքի նախարարություն, Սփյուռքը կկործանվի, մանավանդ Սփյուռքը պետք է հաշվի առնել նաև մեր միլիոնավոր հայրենակիցների կարծիքը։ Այդ առումով կարող ենք հանգիստ լինել, որովհետև մշակույթի նախարարությունը չի լուծարվում, մշակույթի նախարարությունը կառուցվածքային փոփոխության է ենթարկվում։ Շատ բարի, և երկու բառով երևի վերջին մեկ ռոպեն, երկու ռոպեն հարկային օրենսգրքի մի քիչ ավելի մանրամասն, ինչ գաղափարներ կան, որոնք ձեզ համար ընդունելի են կամ սկզբունքորեն ընդունելի չեն, արդեն կառավարությունը ինչ-որ գաղափարներ առաջ է քաշել, այսպես թե այնպես։ Ես կարող եմ ներկայացնել այն, այսպես ասած, ճակերտավոր դեռևս հում քննարկումները, որոնք այսօր եղան, մի քանի դրվակ կարող եմ ասել, որովհետև քանի որ դրընփակ քննարկում էր, չէի ուզի շատ մանրամասներ ներկայացնել, առավել ևս, որ մենք նախատեսում ենք դրընբաց քննարկում։ Հարկային օրենսգրքի վերաբերյալ։ Այո, հարկային օրենսգրքի վերաբերյալ։ Մասնավորապես հարցեր են հնչեցվել, օրինակ, փաստաբանների հետ կապված, ինչպես նաև Բաբկեն Թունյանը նշեց սրա մասին, միջին և մանր բիզնեսի հետ կապված, ներդրումային միջավայրի ստեղծման հետ կապված, այսինքն շատ տարբեր օրինակ համահարթեցված հարկային քաղաքականության մասին էլ է հնչեցվել, այսինքն ինչու ոչ պրոգրեսիվ, այլ համահարթեցում, եկամտահարկի հետ կապված հարցեր են հնչել, առայժմ հնչեցվել են հարցեր, որին տրվել են պատասխաններ, պարզաբանումներ ֆինանսների նախարարի կողմից, առաջիկայում մենք պատրաստվում ենք գրավոր առաջարկներ ներկայացնել, որից հետո նաև նորից քննարկում կլինի, այսինքն լսումներ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հեռանկարի տաղավարում էր ազգային ժողովի «Իմ քայլը» խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։